Դատախազ Խազենյանի կողմից ստորագրված փաստաթղթի հետ եւ ցանկանում եմ հայտնել իմ հիմնավոր դիրքորոշումը տվյալ փաստաթղթի վերաբերյալ։ Ի սկզբանե ասեմ, որ այս մեղադրանքը ես բնականաբար մեղավոր չեմ ճանաչում, բայց մենք ինքն դատարանը տված ցուցում ենք։ Մնացած դիրքորոշումը այս որոշում կոչվող փաստաթղթի մասին ստորև։ Որոշումը բախվածած է 245 տողից, որից 205 տողը ականջ սուտ են, որը եւ ստորև կապացուցել կոնկրետ փաստերով։ Նախ, տվյալ փաստաթուղթը բովանդակային եւ իրավական առումով տեղի է տալիս հիմնավոր կասկածներին, որ այն կազմվել է իրավագիտության թեկնածու, դասախոս, արդարադատության առաջ դասի խորհրդական Բագրատ Ղազինյանի կողմից, քանի որ նման տիտղոսներ եւ կրթական մակարդակ ունեցող անձը նման անհետ է, նախաքննության եւ ամենակարևոր ավելի քան 8 ամիս դատախազության հետ, որը լավնչություն չունեցող փաստաթուղթ չէր կարող կազմել, խեղաթյուրելով բոլոր փաստեր եւ ապացույցները ներկայացված դատաքննության ընթացքում, կերծելով դատակոչված վկաների ցուցմունքները բովանդակային եւ իրավական առումով։ Երևակայական իրավագիտության հետ կապ չունեցող ցանկալի տերմիններ որինելով, այս ամենը բառապատ ստորև կապացուցում է։ Ակնհայտել, որ այս փաստաթուղթը ծնել են ընդամենը Արաքիրի քնչական բաժնի և Արաքիրի դատախազության իրավական անդրադիտությունը սվարելու և հերթական անգամ դատական Շարունակ, միստը
Ha, susun, ama da olur.
ինստիտուտը հաճախ դատարան սանկցիաներ իրականացնում է։ Հարցը դատարան ես իրականում որ ես հաստ եմ ցել, որ քանի շարունակ մեղադրական եզրակացություն, մենացել է այդ անկայունությունները եւ ուղղել փառը դատուսազինի կողմը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որով եք ապրում դուք։ Շնորհակալություն։ Մնացած տեքստը, այս մեղադրական, որոշման ուղում ես ինձ մեղադրում ճանաչեցի, վստահ, բառաբար, բառաբար, արտադրված է նախկին տեքստից, հաստացի։ Դատախազ Բադրան Ղազինյանը անտեսել է, որ դատագրության ընթացքում, հնչացուցմունքները, ներկայացված ապացույցները, հաստացի զրոյացրել է դատարանի դեր արդարադատություն իրականացնելու առումով, որով և խախտել է ոչ միայն իմարդար դատարկրության իրավունքը, այլ որ ցուցաբերել է ակնհայտ կողմնական համոզմով, որ անկախ դատարանում կայացված քննությունից, ցուցմունքներից և ապացույցներից, որոնք ներկայացրել է դատարան, ես պետք է դատապարտվեմ, որը մեկ անգամ ևս ապացույցը տվյալ քրեական գործի իմ իրավապաշտպանի նկատմամբ քաղաքական պատվեր լինելու և ինձ ապօրինի քրեական հետապնդման շնորհիվ լրացնելու իմ անձը վարկաբեկելու փաստը։ ՀՀ հնչական կոմիտեն և ՀՀ դատախազությունն իրենց ռեսուրսներ և լծակներ օգտագործել են, որպեսզի ես այլևս հնարավորություն չունենամ հանրայնացնելու դատախազության մի շարք աշխատողների կողմից կոռուպցիոն մեխանիզմների մեջ մասնակից լինելու իմ ունեցած ապացույցները, վերջիններից կողմից օֆշորային կազմակերպություններից ստացած առավելի գումարների լվացումը, սա ասում եմ, քանի որ սա հանրայնացվել է եթերական գործում հարուցվել իմ կազմակերպության կողմից տրված հաղորդման վրա, այսինքն սա հեյուրյան կամ բարբասկան չի։ Միևնույն ժամանակ, որպես պատժամիջոց չլրող իրավապաշտպանի նկատմամբ, փորձում են իզից գումարներ շորթել նման անկախ կերպ շարունակաբար փոփոխող և խմբագրվող մեղադրանքներով։ Հարգելի դատարան, ես դատարանում մեղադրանքի կարգավիճակով, որպեսզի իրացնեմ իր անդար դատարանության իրավունքը, ոչ թե դատախազների և քննիչների ժամանակին թույլտված սխալները ուղղեն ինձ առաջադրված մեղադրանքների շարունակական խմբագրման ժամանակ։ Հաստացի երրորդ դատախազ գործուններ գրաված պարոն Ղազինյանի դեր գրավելը իմ կարծիքով և իմ դիտարկմամբ այս գործում գնում է զուտ ձևական բնույթ, քանի որ պարոն Ղազինյան առանց գործի նյութերի ծանոթանալու դատախազության ընթացքից տեղյակ լինելու ներգրավել է ընդհանրապես նախորդների սխալները ուղղելու և իրականության հետ որևէ կապ չունեցող որոշում կայացնելու համար։ Եթե ինչ ապատագիրը նախապես կանխորոշում է նախաքննության մարմինների դատաքննությունը գրում է ձևական բնույթ, ապա ես չեմ պատրաստվում մասնակցել դատախազության սցենարով գրված ներկայացման։ Պահանջում եմ դատախազ, որը փաստերով և ապացույցներով, նախաքննության և դատաքննության նյութերով հիմնավորի և անկանխական կերպով և ոչ թե կամարական և ցանկալի մեղադրանքներ ինձ ներկայացնի, քանի որ մեղադրանքի երրորդ որոշումը երբ որ ես կարդացի, որև է ապացույց, որև է փաստ չկա, բացի նրանից, որ տուժողը ասել է վկաների կանդրադառնան հիմա։ Դատախազ Ղազինյանի ստորագրած որոշման պարագայում կա երկու տարբերակ։ Եթե վերջինս ծանոթացել է նախաքննության և դատաքննության նյութերին, ապա ակնհայտորեն իրականությանը չհամապատասխանող հիմնավորումները ներկայացրել իր որոշման մեջ, իսկ եթե չի ծանոթացել, ապա հիմնավորում է վերահսկվածս, որ ներգրավել է ընդհանրապես ֆորմալ առումով չշարունակել մնացածը և շարունակել։ Երկու պարագաները բացառում են վերջինիս մասնակցությունը տվյալ գործի դատաքննությանը։ Ի վերջո ես պահանջում եմ, որ մեղադրական կողմը ապացուցի իր մեղավորությունը և նաև փաստերով, ոչ թե կամայական կամ ինչ-որ մեկի թելադրանքով իրականությանը չհամապատասխանող հիմքեր շարադրելով փորձի ՀՀ քրեական օրենսգրքի տարբեր հոդվածներ իմ անձի հարմարացնելու։ Մենք իրավական դաշտում ենք և ինքն էլ դատախազը մնացած հանրամատությունը չշարունակեմ։ Հիմա ուշադրություն դարձնենք պարոն հարգելի դատախազ Ղազինյանի գրած որոշման բովանդակությանը։ դատախազ Ղազինյանի որոշման մեջ մշում է էջ առաջին տող 21, որ 2008 թվականից սկսած ես էջերով և տողերով եմ այլ, որպեսի հեշտ լինի հետևելը, որտև տողակով եմ ապացուցելու իրականության չհամապատասխանելը։ Էջ առաջին տող 21, որ 2008 թվականից սկսած արդի մերածը
իմ անվան մի քանի անգամ ձևակերպել է ընդհանուր բնույթի իրազորակիր։ Քանի որ պարոն Ղազինյանը մեծ փորձ ունի հանրապետության նախարարությունում աշխատել է օրենսդրության զարգացման և իրավական վերլուծությունների վարչությամբ, ապա վստահ եմ, որ ինքը պետք է ունենար համապատասխան գիտելիքներ և իմանար, որ ՀՀ տարածքում նման լիազորագրեր չեն տրվում, ընդհանուր լիազորագիր հասկացությունը դա Ռուսաստանի Դաշնությունը գործող գեներալի դավերիսն է։ Կարող ենք ես բարի բարսերանի ոգից եմ դիմաբերել սկրինշոտեր, մնացած բոլոր դասագրքերից և նոտարիատի մասին ոգից, ընդ որում նոտարական պալը փակվում է ապրել, ընդհանուր լիազորագիր հասկացությունը հիմա հասկանում է։ Գոյություն չունի։ Իրականության մեջ ԱՊԻ Մերասի կողմից իսկ տարիներ շարունակ տրվել է Նախանձյան 50-42 բնակարանի վաճառքի լիազորություն սահմանող հստակ լիազորագիր, որը դեպի ապացուցում է իմ կողմից կատարված տան վաճառքի օրինականությունը։ Սակայն երևի այս իրողությունը հակասում է քրեական գործի պատվիրատուների և պատվեր կատարողների շահերին։ Սա իրական պատճառը, որ դատախազ Ղազինյանը ստիպած եղել որոշման մեջ նոր իրավական տերմին բացահայտելու, որին են չասել, որ չներացնեն, ընդհանուր լիազորագիր անվան, որպեսզի լխոզվի իրականությունը և ինչ որ պետք քրեական գործի հիմք ստեղծվի, բա իրականությունը չեն ասել, որ Մարինա Պողոսյանը ունեցել է տան վաճառքի լիազորագիր, և ըստ այդ տան վաճառքի լիազորագրի օրենքի սահմաններով վաճառել է բնակարանը։ Այդ պարագայը իհարկե որևէ հետապնդումի նկատմամբ չէ կարող լինել քրեական, որը և որևէ ճնշում իրավապաշտպանի նկատմամբ։ Հաջորդը, իր որոշման մեջ էջ առաջին տով 31 և 32 դատախազ Ղազինյանը մեկ անգամ ևս բացառապես իրականության չհամապատասխանող տեղեկություն է հայտնում, նշելով, որ ԱՊԻ Մերասի կողմից ինձ տրված լիազորագրերի մեջ սահմանվել են երկու խումբ լիազորություններ։ Առաջին խումբը բնակարանը վաճառելու գրավատնելու անհատույց օգտագործման հասնելու վերաբերան, իսկ երկրորդ խումբը տարբեր պետական և ոչ պետական մարմիններում հանդես գալու վերաբերան։ Լիազորագրի այս կանխարգելման օրենքին հակասող մեկնաբանությունը նպատակ ունի մոլորեցնել վերադասավորել արկած փաստեր, որպեսզի շեղի լիազորագրերի բուն էությունը, քանի որ լիազորագրերի առկայության պայմաններում ցանկացած վեճի լուծում նախատեսում է քաղաքացիական իրավական ոլորտում, այլ ոչ քրեական դաշտում, որը պատարվում է հիմա իմ հանդեպ։ Փաստացի դատախազ Ղազինյանը ամեն ինչի պատրաստ է, մենակ թե հիմնավորի գոյություն չունեցող երևակայական մեղադրանքը կամ ընդհանրապես չի կարդացել լիազորագրերը, որը ես բերել եմ սիրով կարող եմ ներկայացնել, և եզրափակիչ արտադրել եմ նախորդ մեղադրանքի որոշումը կրկնելով իրավական, չգիտեմ անհետոտ հետ վիրավորանքը փոխեմ, իրավական, չգիտեմ ինչ, իրականությանը չհամապատասխանող ձևակերպումները 2008, 2010 և 2012 թվականներին ԱՊԻ Մերասի կողմից ինձ տրված լիազորագրերի մեջ հստակ նշված է, որ ես իմ ոչ թե ԱՊԻ Մերասի ցանկացած գնով, իմ ոչ թե ԱՊԻ Մերասի ցանկացած պայմաններով, իմ այլ ոչ թե ԱՊԻ Մերասի հայացողությամբ իրավասում եմ վաճառել, փոխանակել, գրավ դնել հիշյալ բնակարանը և հանդես գալ պետական և ոչ պետական կազմակերպություններում կապված սույն հանձնարարության հետ։ Ես հնդել եմ հայրաշատ դատարան, որպեսի թե դատախազը, թե դատարանը ուշադրություն դարձնի այս փաստին, երբ որ պարոն Ղազինյանը լիազորագիրը մասնատել է երկու մասին, ուրեմն դա իրականում երևակայական է, դեռ երկու մաս չկա, որովհետև սկզբից գրացել իրավ դնել վաճառել և գրացել սույն հանձնարարության, այսինքն գրավ դնել վաճառել, օտարել, փոխանակել այդ հանձնարարության հետ կապված, լինել ներկայացուցիչ պետական և ոչ պետական մարմիններ։ Եթե նման լիազորություններ չլիներ, այսինքն ես ունենայի վաճառել տունը, եթե լիազորություն չլիներ, որ ես կարողանայի նոտարում հանդես գալ, կամ կադաստրում հանդես գալ, ո՞նց էի վաճառելու այն տունը։ Այսինքն կապ նման բան, կա տիպային օրինակ, խնդրում եմ թող տիպային օրինակ նայեմ և տեսնեմ, որ դա և ամենակարևորը։ Գիտեք, երբ որ ես գալ եմ ասում, ինձ նեղանում են, երբ որ ես ասում եմ սուտ նեղանում են, ասեմ իրականության չհամապատասխանող։ Եթե լիազորագրի տեքստը ակնհայտվա բոլորը ծանոթացել են, և լիազորագրի տեքստի դրված է կատարել այն բոլոր գործողությունները կապված սույն հանձնարարությանը, սույն հանձնարարությունը, մեկ հատ կարի բնակարան վաճառելը, օտարել, գրավատներ, փոխանակել և այլ։ Փաստացի
Հանրապետության մեկն է, բնակարանը ունտարում է պետական մարմիններում հանդես գալու լիազորությունը չի առանձին, ինքնանպատակ հետապնդող լիազորությունների ֆոնդ ինչպես փորձել է ներկայացնել դատախազ Ղազենյանը, արգացված են միայն մեկ հանրապետության բնակարանը վերահսկողներով օտարելու հանրապետությանը եւ ավելի կազմել է այդ լիազորագրի այդ հանրապետության անբաժանելի մասը եւ այն կատարելու միջոցը, առանց որի սահմանված օրենքին հնարավոր չէ լինի իրացնել լիազորագրով ինձ սահմանված լիազորությունները։ Կարծում եմ, որ պարոն Բագրատ Ղազենյանը դատախազը պետք է իմանալ դրա մասին եւ անհնարին եմ համարում, որ նման բարձր գիտելիքներ ունեցող այդպես չեմ իրավունք անձից իմանալ դրա մասին։ Կամ լիազորագրի բովանդակային առումով ընկալման խնդիրները առաջանային եւ սա լիներ սխալի կարման արդյունք։ Այս երևակայական խմբերի բաժանները Հայաստանի Հանրապետությունը միշտ նոտարներ ծնվել է, եթե լիազորագիր երկու մասի չի բաժանվել, եթե ձին դեպքի վրա սկսեցի բաժանել, ես չեմ նեղվում, բայց որ ասում եմ սխալ է, իրականականից նեղվում է բոլորը։ Ուզում եմ ճիշտ ասած հարց տալ պարոն Ղազենյանին, որ եթե լիազորությունները չլիներ, այսինքն չկարողանայի պետական եւ ոչ պետական մարմիններում հանդես գալ լիազորված չլինի, ո՞նց է ես այդ նույնը վաճառել գրանցելու փոխանակելու, ո՞նց է գործարանել պետական եւ մարմինների մասին դերում եք կորցով իսկ էլ որ դինայս կողտայի խոսելու բաներ մահաց լազորան ես նման բան տարբերություն շատերի չեմ անում սա չելսված բաժանումներ է հուսամ սա ընկալման արդյունք չի ուղղակի գոյություն ունեցող լազորագրային ընդունման պայմաններում դատախազությունը ոչինչ չունի ասելու եւ այս սարքած ու ապրեցած քրեական գործը կփլվի դրա համար տարատեսակ մանիպուլյացիաներ են դիմում իդեմս երևակայական բաժանումների լազորագիր երկու մասի բաժանումը միևնույն ժամանակ Դատախազ Ղազենյանը իր որոշման մեջ անտեսում են կարևորագույն հաստը, որ բոլոր երեք լիազորագրերը դա գոյությունը արդեն երասի ձեռագիր նշումը, հա, դերակներ են վաճառել փոխանակի։ Այսինքն, լիազորագրի բուն հանրարարությունը վերաբերվել է վաճառել գրանցումներ հա մեկ ներառել բնակարանի օտարման վերաբերյալ։ Ես չեմ կարողանում պատկերացնել նման մեղադրանքի բազմազավալ որոշում դրել, ո՞նց է պարոն Ղազենյանը անտեսում այդ հաստը։ Այսինքն, արդեն ներասը ինքն է կատարել վաճառել գրանցումը փոխանակել։ Եթե մարդը չի հասկացել իր ինչ-որ չանգարել։ Եթե մարդը չի հասկացել իր գործողությունը, իր գործողությունները, այդ դեպքում ուրիշ, չգիտեմ, փորձագրություն նշանակել։ Եթե լիազորագրերի միևնույն ժամանակ, եթե լիազորագրերը որևէ վեճի առիթ են հանդիսանում կամ ընկալման խնդիր կա, արդեն իդեպում փորձագիր հրավիրել։ Նոթան հրավիրել, փորձագետ հրավիրել, չի դեմ արտարադատության նախարարության աշխատող հրավիրել, որը կարող են բացահայտել։ Դա արդյոք մի խումբ լիազորություն է, թե մի քանի կամ 15 խումբ լիազորություն է, ժամը կարող է պատասխան առանձնացնել, ջերմոն առանձնացնել, չի դեմ գազի վարժություն առանձնացնել, դառնա 27 լիազորությամբ լիազորագիր։ Ես այնքան որ ոնց որ էջ լրացնելու համար բան է դերել։ Հաջորդը, դատախազ Ղազենյանի իր որոշում վերնագրած հաստատի էջ 2-րդով 5-րդով նշում է, որ արդեն երասի կողմից ինձ տված լիազորագրերով չի սահմանվել լիազորություն բնակարանը դիրելու կամ անհատույց օտարելու վերաբերյալ։ Հարգարժան դատարան, 8-ամիս տևա զարգացման ընթացքում քրեական գործընթերներ ձեզ մոտ։ Արդյոք ես որևէ անգամ նվերի մասին խոսացել եմ։ Ես նվեր ստացող կատեգորիա չեմ։ Ես ոչ նվեր եմ ստացել բնակարանը, ոչ էլ որևէ մեկին նվիրել եմ։ Հիմա եթե ասում եմ, բայց ի՞նչ մեղան։ Չեղած բանը մեղադրանքի որոշման մեջ եք դերում են, թող հետո չմեղանան, եթե մեղադրանքի որոշման համապատասխան գնահատական ստացվի։ Ինչի՞ չեղած բանը դեր։ Ես նվիրելու մասին որևէ բան ասել եմ կամ ասել եմ ես նվերով ստացել։ Սա գիտեք ինչի՞ց է գալիս։ Սա գալիս է նրանից, որ դատախազ Ղազենյանը չի կարդացել եւ չի լսել ինձ ցուցմունքները, որ բնակարանի համարի կողմից գումարը դժվար Երես այն վերանորոգել եւ կառավարել եմ գումարը։ Հետագայում ես վաճառել եմ, չեմ նվիրել, որ ինքը անընդհատ նվերի կողքերն է պատտվում։ Եթե սա դեպքը ավագի մի բան դերելու համար, ես ուրիշ բան չեմ կարող ասել, բայց սա եւս մեկ անգամ ապացուցում է պարոն Ղազենյանը, ոչ նախընտրություն, ոչ դատախազություն ունի ծանր չի, որտեղ եթե ծանր լիներ դժվար է իրականությանը չհամապատասխանող եզրամանգումներ անել։ Հաջորդը Որոշման մեջ էջ 2-րդ տող 6-րդ դատախազ Ղազենյանը նշել է, որ բնակարանի օտարումից գոյացած գումարը տնօրինելու մասին լիազորություն չի եղել։ Այս առումով նշել է վիրազեկել դատախազ Ղազենյանը, որ 2008-2010 թվերին անդրադարձ կոմիտեի ստված լիազորագրում հստակ նշված է.
ստանում եմ անվաճարկի գումարը և չի նշված, առանց դրա տնօրինման իրավունքի, նոտարման գրասենյակներ ունեն հստակ ձև, կյանքում ստացած ստվել եմ լիազորագիր, ստացել եմ լիազորագիր, կա հստակ ձև ստանալ գումարները առանց դրա տնօրինման իրավունքի, այսինքն եթե որևէ բան չի նշվում, դա արդեն նախատեսում է, որ չկա այդ պայմանը առանց տնօրինման պայմանը գոյություն չունի։ Եվ բացի դրանից, ես ուրիշ մի բան եմ ասեմ, այս լիազորագրերի մեջ չկա այդ բառերը, ամեն ինչ 2018 թվականի լիազորագրում, որը սորի վաճառ վերաբերանալը, նշված է ստանալ գումարներ, բառը, կապված սույն հանրապետության հետ, այսինքն ինձ ոչ թե արդյոք վերոսի լիազորելը ու զինում գումար ստանալ, ես ուրումից ուզենամ գումար ստանալ, ու ապի լիազորագիր չէ, ինքը հստակ գրել է, որ ստանալ գումարներ, կապված սույն հանրապետության հետ, իսկ հանրապետությունը ողջ դուրս վաճառել է, այսինքն օրենքի դուրս ես որևէ բան չեմ արել։ Ես բացի դրանից, եթե որևէ մեկը գումարի տնօրինման մասին խնդիր ունենա, հստակ է լիազորագրում պետք է գրված լինել, որ այդ գումարը ասես փոխանցվի էսինչ հաշվի վրա, կամ տրվի էսինչ մարդուն, եթե ես չպետք է դա տնօրինեի։ Եթե չի այդ ամեն ինչը լինի, դիֆոլտ հաստատություն կա, որը չեմ կարողանում բացատրեմ, համակարճային տեխնիկայի, պահոմալչանի, այսինքն դա իրականում, ուրեմն դրա վերաբերյալ խնդիր չի առաջացել։ Ի գիտություն դատախազ Ղազինյանի եւ այլոց, ասեմ, որ նոտարական գրասենյակում իդեպ նոտարն է բացատրում լիազորագրի մեջ նշված լիազորությունների իրավական հետևանքները և հարցնում եմ միշտ լիազորողին գումարի գումար ստանալու և գումարի տնօրինման վերաբերյալ։ Այսինքն եթե նոտարն է դերացել, արդարադատության նախարարությունը թող մտածի, մեկի թող նոտարը գա կողքը սկսի, եթե ինքը թերացել է։ Իդեպ նշեմ, որ այս լիազորագրերում ես նոտարի չեմ էլ մեղադրում, որտեղ նոտարի մոտ էլ չեք կարող գումարի տնօրինման հարց բարձրանալ, որովհետև Ղազինյանը կոնտեքստից կտրված բաներ է գրում, բայց եթե մենք լիազորագիրը վերցնենք ամբողջ կոնտեքստով, առաջին իսկ տողում գրված է, որը անմեսել է պարոն Ղազինյանը, չգիտեմ ինչի, երեք լիազորագրերը առաջին իսկ տողում գրած է, ունաված է 542 բնակարանը, ես, Մարինա Պողոսյանս, իմ ուզած պայմաններով, և իմ հայացողության վաճառը փոխանակեմ անհատույց օգտագործման հասնե։ Հարց եմ տալիս, եթե բնակարանը իմը չէ, այ արդի մերասին է, ապա այս բնակարանը պետք է վաճառը ոչ թե ինձ ցանկացած դիմում, այ բնակարանը ինձ ցանկացած դիմում, արդի մերասին ցանկացած դիմում, և արդի մերասի համար հարմար պայմաններով, և միայն արդի մերասի հետ համաձայնացնելով։ Կարծում լիազորագրում դեց բան, այսինքն գրածում այնան ինքը պետք է որոշի, թե ոնց տերօրինի, ոնց ծախի, ինչ գնում ուզում է ծախկա, բայց իսկում ցետով է ծախում այդ բնակարանը, կարողա չի գիտեմ մի զույգ կոշի հետ է փոխում, կամ կարողա չի գիտեմ մի գիշեր ուր է գնում ուրախանում է դրատեղն է բնակարանը տալիս, հիմա ինչ կարող ի դարախազը գար ասենց մի գիշերվա ուրախությունը հետ դուր կամ կոշիկը։ Իմ հայացողությունը ոնց ուզելու տես տնօրինել եմ, այսինքն ես ինչ եմ արել լիազորության սահմաններից դուրս։ Թող մի բան ասեմ, որ երևակայելով չի, կա թուղթ, որևէ մեկի չեմ վիրավորում, կա թուղթ, կա մարմին նոտար, նոտարի թուղթը վավերացրել է, արգումերացնել, ստորագրել է, երեք անգամ էլ հայրենի դասատու լինելով դեմ դուք երևի հետ չեք կարդացի, այսինքն հայրենի բացարձակ ամբողջության տիրապետումը, մարդը գրել է Մարինա Պողոսյան իր ցանկացած դիմով թող վաճառի, ո՞նց կարող է, հարգել դատարան, այստեղ բոլորը տուն ունեն, եթե մեկ-մեկ-մեկի լիազորագիր տա, կասի նա տունը քուզած դիմով ծախի, մարդ իր սեկավականություն ուրիշի բացի գնա քուզած դիմով ծախի, կամ լավ գիտեք ինչ, չի կարել, ստացեն շորի պես փոցել հարմարասեն տենալ, որ ոտվածնա հարմար, որը չէ։ Իրավական դաշտուք, եթե իրավական դաշտուք, ապացությունը դրեք մինչև վերջ մեղադրել, եթե չունեք, խնդրում եմ մտածեք մանգարում քնդրելու մասին։ Ես յանքի որպես իրավապաշտպան իրականում պնդում և պահանջում եմ, որ ես հարցի լուծվի միայն օրենքի դաշտում, և մեղադրվող կողմը ապացուցի մեղքը իրավական հասնելու, այդ ոչ թե ինչ-որ երևակայական ապացույցներով, սակայն այս երկու տարիների ընթացքում միայն տեսնում եմ փողոցի մակարդակի ստիպողական ինչ առած ինձ դասին փաթաթելու մորուց, որը բնականաբար թույլ չեն տալու, ամեն ինչ չի տալիս գումարշոթել ապօրինի քրեական հետաքննման սպառնալիքով։ Անդրադառնալով դատախազ Ղազինյանի որոշման էջ երկրորդ դող 7-րդին, ուր վերջինս փորձում է հանցագործության պատրանք ստեղծել հետևյալ բառակապակցությամբ, որը չեմ ունեցել լիազորագիր, տան շարժական գույքը տնօրինելու վերաբերյալ, ի գիտություն դատախազ Ղազինյանի, ես իմ գումարով առած գույքի տնօրինման համար լիազորագիր կարգ չեմ ունեցել, ով պետք է ինձ իմ գույքի համար լիազորագիր տա, ասենք իմ սեղան
չգիտեմ իմ առած զուգարանա կոնք ինձ դիլավրավի, դա ասեր մայրաջով են ինձ ծախի, կամ տենց ձեր, կա, ատարը դարձեր նախարարություն համարդ աշխատել, ձիվանի վաճակի լիազորագիր, կա, որ ասմա լիազորագիր չի ունեց է լիազորություն, իսկ արդյոք լիազորության մեջ գերազար, տունը վաճակրել առած միջի գույնի, հա, տենց բան կա, թե հարկացուց են, որ տենց բան կա, կամ է դույքը իվերջանդաց են, թե ով արել և ու գումարներ ու արել էդ ուպը, ասելու կա, թե ասելու էլ ենք բանկարան ասել չէ տորում։ Ահել է դատախազին իրազեք է, որ նման լիազորագիր չկա, իսկ արդյոք, որ ասում են, ես հասացի դուրսավարես, որ ծանպացեց գույք արելուց, ես պետա դատախազ Ղազիան է դինայ խան, կան ընթերականել ու դինայ, ավձարանություն կազմենք, որ ես դիկարանակ այսինքն դուք հասկան մեր դուրս ագալիս, որ հենց որ էր տեսպեն բանչկա ինչ ու մանրուկներից են կատման։ Կատարելու օպերատիվ հետախուզական միջոցառումներ, հայտաբերել են այդ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում, որ ես վաճառել եմ իբրև արդի մերասին պատկանող գույքը և այդ տոնը ունեմ գոյություն չունեցող գույք, որը որ նշված է, իդեմս ծյուներ է, որը երբեք չի եղել ապացուցվողաններից մալով չկա է ծյուները, չէ ված բան ու մարդույրը բարդելով չի, բայց չէ մեղան իրանք են է անում, ծյուները բարնի ստոյկայի, կան ոնց ապացուցել, ինչի իման վեր այն ապացուցել, որ ես յուրացում եմ, ու ծունամյան տատի հակած կոշիկներն ու օգտագործած ոզանելիքները, հեռուստացույցը և այլը, կան նման ապացույց, հա, կան նման ապացույց, խնդրում ապացույցներ, նախ յուրացված չակերտներով իրեն իմ կողմից յուրացված իրենի եղելության վերաբերյալ, որ եղել են ինձ իրեն, հետո դրանց ձեռքբերման վերաբերյալ, թե ով է ձեռքբերել, պատկանելության վերաբերյալ, հետո նոր սկսող խոսան, յուրացրել են, թե չեն յուրացրել, հարգելի պարոն դատախազ, խնդրում եմ ներողություն քաշել ծանոթանեք 2018 թվականի օգոստոսի 25-ին, ես այս դատարանում, մանրակրկիտ ցուցմունքներ եմ տվել կտրոններ ներկայացնելով, թե ինչը որտեղից եմ գնել, ես չեմ անդոր այդ կտրոնների, որ նախ ես ֆոտոսեսիա պետք անել, որ դուք տեսնեիք, որ ես եմ գնել, ես եմ վերել, ես եմ գարել, հակառակ ապացուցեք, որ ես չեմ գնել, չգիտեմ ով ագել, գնացեք այդ ովի գույքը գտել։ Եվ պետք է լսել նաև դատախազ 2017 թվականի մարտի 15-ի արդի մերասի դատարանի տեղացուցմունքը հարգելի դատավոր, ձեր ներկայությամբ ապրել, երբ որ արդի մերասը այդպես է չկարողացավ իր ցուցմունքի ժառանգել, որ հարցեր տվեցինք, թե ինչ ցանկալի է, ի վերջո ինչն են յուրացրած, ասենք հիմա որ մենք տես խանք, ասեմ երեկատուր քրեական գործ յուրացրեց, ասեմ կամ էստեղ պապկան յուրացրեց, կամ էստեղ ասեց չեմ հիշել, ինչ կուզեմ կհիշեմ, ինչ կուզեմ չեմ հիշել, երբ որ իրան առարկայական հարց տվեցի, դուք եք գրել ձեր ցուցմունքը, ասեցա, ասեցի ցուցմունքի մեջ գրել ծյուներ, ինչա, ադիգա չգիտեմ ինչ է, օթորագիչ ինչա, ադիգա չգիտեմ ինչ է, էլ չեմ հիշում, ինչ հարցրեցի, բարի ստոյկա ադիգա չգիտեմ, որ մարդը ադիգա չգիտի, ադիգայի ծանը չէ, ադիգան իրա տեղով ցուցմունք տվել, էս ո՞նց են մարդը իրա գաղարթում այդ ամեն ինչը։ Իսկ կարող ես այս ամբողջ նախատնության ընթացքում պարոն դատախազը միակ ապացույցը ձեռք բերել, որ արդի մերասին գումարը ջրել վերանորոգման կամ դրանում արդա գույքը առնելու, թե արդին ասելը, ու որ ինձ ասելը դա տենց է, փաստացի տեսնեք ես չեմ վիրավորում որևէ մեկին, բայց մենք իրական դաշտից գործը տեղափոխենք ասելու, երթվելու, չգիտեմ բերնակոստի դաշտ, այսինքն որ արդին ասելը նա դե ձեռը բերելա իր ավետարանը երթվել այդ տենցը, բայց մենք վերի ապացույց ասեց մարդես մարդում 10,000 դրամ կողատը, ես մարդի գնացել արելու, առան ապացույցների իմիջի այրնից, ես չպտում պետք ապացատել, որ բոլոր կասկատները հարացում են մեղադրալի ուղին, բա ապացույցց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 
Պայստան բանալի մասին որևէ մեկը այս 8
ցուցմուխ չի տվել։ Հակառակը բոլոր միաբերան գորում են թատրոնի խմբակողը բանալին վերակ մարինային օդալ։ Հիշում եք այդ գողար խանուց, չգիտեմ ինչ անել, կանած գողում են, Արփինին զանգեց ասեց, գողար գտի մարինային պահում բանալիները, կամ տան բանալիները։ Այդ պայստայի բանալի բառը որտեղ ձեց է, լավա ինձ Ապոլինի ներխուժում չի դերել դրա։ Այսինքն տան պայստայի բանալի որն է, այս ուզում են ցեզ վատ ձևով, վատ ոչ ստեղծեն, հա՞ ես գողուզի, ինչ պայստայի բանալի, տոն ունեցել է 4 բանալի, 4-ը 2, 4 կոմպլետներ ինձ մոտ ա, մեգակեր է, և դա ոչ թե որ Մարինա Պողոսյանը այսօր տենց ասես տենց ասում, Դողջանի երևակայական եզրանում, դրա վերաբերում դատարանում, ծուցում են վեր, Ամեն Խանիկյան է, Արփի Մերասը Գոարիկյանը, իրանց վերած վտարերն են, իրանց արտաս ուժողնա, գոնե չէ, հերքին իրանց ուժողի ծուցումները։ Ձերն է կարության պատարը, ասեն, որ բոլոր բանալիները բացառապես իմ մոտ են դրվել, իմ տունն է իմ բանալիներն արել։ Եվ ծուցմունքներն են նշեմ ապրիլ 18-2017-ին, խնդրում եմ կարող նայեք, տվել եմ որևէ ծուցմունք, որ բանալիները որևէ մեկի մոտ չէ։ Այսինքն, եթե որևէ մեկը բանալի չի ունեցել, չի լինում պահեստային բանալի, լավը չէ, ասել կոպիա եմ արել բանալին, մտեք գողություն եմ արել։ Բանալիները 2007 թվականից շարունակաբար միշտ գտնվել են ինձ մոտ։ Այդ 2012 թվականի դեկտեմբերի վերջի դրության մի կամ մի քանի օր ո՞նց էր ձեր գտնվել իմ բնակարանի բանալիների մի օրինակը։ Ելնելով նույն Արփի Մերասի Գոարիկյանի Արմեն Խանդիկյանի ծուցմունքներից այնտեղ դատարանում, երևի թե Ղազարյանին հարկավ չի եղել անդրադառնալ, եւ նա կանխամտածված չի անդրադարձել, որտեղ այդ ծուցմունքները հարկասում են քաղաքական պատվերի սցենարին, թե Ղազարյանը չի լսել դատարանության ընթացքում Արփի վկաների ծուցմունքները, ինչը չէ, չի հիշում ինչ ասեցին, Արփին որ ասեց, որ բանալիները հանձնել է, չգիտեմ, ընդել Խանդիկյանիս ինչին, նրանք էլ հետո հանձնել են նաև, ես որևէ մեկին թույլ էի տվել իմ տան բանալին, առանց իմ թույլ տվությանի Հայաստանից բացակայության ժամանակ կա ինչ-որ Խանդիկյանների, հա՞, ես նրա մասին մենակ դատարանում եմ ասել, քանի որ երբ ես 2018-ին եկել եմ Մոսկվայից, ես բանալիները վերցրել եմ Նալինայից, ու որ ես խնդրել եմ, որ փոխանցեն, բայց Խանդիկյանները այդ տունը, որ կարային ազատ երումուտ ունենային, որ կարի կոշիկները նա տենայք ու ռազեր ունեղը, կարվա իրաստանը գտնեին, թե, բայց վրասով պատվերի չի եմ նեղան, եթե նույն բնակարանի բանալի, այդ պայն, որ ես Հայաստանին չեմ եղել, նաև այն անձի մոտ այլ է, որ ինքնացուց մոտ այլ, ես մի կա մի քանի օր մոտ այլ, բայց ինչի նախաքննության մարմինը կամ դատախազը չի անդրադառնում, կարող եք մի օրվա մեջ, մի ժամվա մեջ, մեկը մտավ, տարավ, չգիտեմ, չեղած սյունյակը, չեն անդրադառնում, թե այդ տանը բան չի եղել, դրա համար չեն անդրադառնում, այս ու ցեղած, իրանք ովքեր բաժակ են անի մարմել, որ ուրիշ մարդիկ էլ են ունեցել այդ երկու օրը, մի օրը, մի քանի ժամը կամ բանալին, բայց ասել մարմինը արեց, հա գործում, յուրացրեց, տարավ, ծախեց այդ կոշիկները։ Հասնել իրական սա ես մեկ անգամ ապացուցում, Ղազարյանը բացառապես ծանր չի ծույլ գործող դատարանության նյութերի։ Իսկ դատարանության նյութերը չի տաշվում։ Ինձ հետաշում է դատարանության նյութերը, որտեղ դատարանում մենք կարող ենք օրորս ազատագրել, ծուցմունքներն ար ու հարցեր լսել։ Սա իր նախատեսությունը չի, որ մարդուն ասել մանդել դիջապեն ծուցմունքը, այն ինչ որ եղել է, դրա համար պետք չի դենս ժպտա, դրա համար լացել է պետք, որ այսօր Հայաստան Արագիի միջանկա բաժի դիջոջան ասում մանդել դիջապեն ծուցմունքը, իսկի դատախազության ոչ թե ծիծաղը, հոնգրոնգ ու լացի արդյուն դառնա։ Ես իմ ասեմ հասկանա, ինչ է համարականորեն մեղադրում 80-ամյա կնոջ հարթակ շորերի կոշիկների օգտագործած օծանելիքների յուրացման մեջ, կարծոք ցանկ, որևէ մեկը ցանկ կազմել, ասենք 4 շիշ օծանելիք էր, 16 զույգ հակած տապեչկա էր, այսինքն ոչ վերացական, հակած կոշիկներ եւ օգտագործած օծանելիքներ, պարոն Ղազարյան, քանի որ մեկից քրչի բազարում հակած շոր կոշիկ ծյուներ ծախելուց տեսել, որ եկաք այդ համոզմանքը ու մեղադրանքի որոշման մեջ գրեցի, որ ես 80-ամյա տատի շորերն եմ տարել ու սպիտակեղեն եմ, այս օրինակը իմ անձը բարգավեկելու նվաստացնելու, բայց դրանի հակառակ էֆեկտի եք ասել, որտեղ ձեր գրածը իրականում ձեզ է շատ վատ վիճակի մեջ դնում, մնացածը չեմ ասում դու։ Ես ձեզ տատիկի կոշիկ շոր գողացող եմ, հա՞ նման, թե գիտական աստիճանն է ձեզ այդ եզրահանգումների արդյունքը տվել, հա՞։ Կարելի է այս կարգի էժան, գիտեք ինչ,
բոլորը շատ հեշտ է, բայց ես էմոցիոնալ չեմ։ Գիտեք, ինչ որ մարդուն ասում է սուտ, ես ընդունում եմ, որ մուրճը խփում է, ինձ էլ ասում է չի կարելի այդպես խոսալ։ Բայց կարելի է մարդուն անապատասխան։ Գիտեք, ինչ հարգելի դատավոր, թող իրա պատասխանը որ ես աննած չգիտեմ որ յառակայում, չգիտեմ որտեղ այդ հակած կոշիներն են ծախում, կամ նաև կոշիներն ասեն այդ հակած կոշիկներն ահագի։ Ինչ ուզում եք թող ասեն, ձեռներս վերքում են։ Բայց մարդուն կարելի է վիրավորել։ Մարդու ընտանիքի պատիվը կարելի է հարատարորել, հա՞։ Էն ընտանիքի պատիվը, որ իր աշխատած գույն մենակ 10 տարի ամեն ամիս 23,000 դոլար դոշակ ապրել։ Այդ դոշակ տվող կոշիկ ու շորա գողանում։ Չի կարելի, որ դուք ասեք ըստեղության։ Ես չեմ մասնակցել դրանում։ Դատական միջավայրի
թե անցկացրել սեփական հետաքննություն եւ սկսել բացահայտել դատախազների մասնակցության կորուպցիոն սկանդալը եւ իհարկե ինձ այդ ամիսների լեզանուններն են ենթարկվել այս ուղի պատվիրատուին, որի անունը ես դեռ կտամ։ Չէ՞ որ ես իրենց ենթադրության հանձնարարությունը կատարել եմ 1 տարի առաջ 2014 թվականի մայիսի, հաստատի 2015 թվականի ապրիլ օգոստոսը։ Որևէ կերպ չի կապվում, այսինքն ինչ քրեական գործնալություն, որ իրավապաշտպանի դերձանները ազատել են հարևանը իրապետը, բասած ճնշումջի։ Սա ի՞նչ է։ Ես ուղղակի խոսքեր չեմ ասում։ Սա ակնհայտորեն երևում է, այսինքն բացարձակապես իրենց քննած հանձնարարությանը չառնչվող ժամանակի հեռախոսային դերձանումներ են անում, ի՞նչ ասեմ։ Բայց ասելիս չիններ խոշնելու լրացնի։ Բացի դրանից, ինձ շատ հետաքրքրի, մա դեր պարոն Ղազինյանը որոշման մեջ որտեղից է գոյացել 57 միլիոն 800 հազար դրամ գումարը, որի յուրացումը հիմա ինձ ապրեսանում։ Նույն հաջողությամբ կարող են ցանկացած այլ տիպ դրել։ Առայժմ որևէ դեպք չի բացահայտել, թե արդյոք ինչից է բախվածել։ Ու ես հստակ ասեմ, էլի թե ոնց է։ Եվ եթե դուք դա գիտեք, ինչ 1000 ներողություն համեմատության համար նմանվում է ֆիլմի շուրը բալագանավի թվի, որ ասում է ձեզ երջանի դինելու համար ինչքան կիվապետ, ինքը կիվասում, էտո կալորոշը 57 միլիոն 800 հազար, դուք ինձ իրավական դաշտ է տրալում, ես դատարանում եմ, կփաստեմ ու ապացույց, եթե տունը ես վաճառում 33 միլիոնով, որի պայմանագիրը կա, եթե 33 միլիոնը իրանց ցանկալի 57 միլիոն 800 հազարից անում, դա 24 միլիոն չի բերում, 24 միլիոն քիչ-ի չի։ Հիմա ես ի՞նչ է, 17-րդ աշխատավարձա, օրինականացված պաշարկա, սա ի՞նչ է իրանից ներկայացում, տուժու տուգանքա, կարմիր գիծա, սա ի՞նչ է, ես չեմ հասկանում, ինչ որ մեկը գոնելու ապացույցի, որ ես 600 միլիոն եմ բան, ասեմ տա, սա -8 ռուսերականներ, ուսուցիչ չի, ես շուրեգետի ձևա, իմիկվայց ասեմ, ես 500 դրամ է չեմ տալու, որովհետև որևէ մեկի որևէ բան պատճը, այսինքն այսօր ես շինում մեղադրանքով, փորձում եմ, որպեսզի ես կրկնակի ակի վերահսկում առնեմ, չկա տենց բան։ Դատախազի եզրահանգումն է երկրորդ էջի 28-րդ տողում։ Դատախազ Ղազենյանը բերել է, որ Մարինա Պողոսյանը ապօրինի վաճառել է բնակարանը։ Ինչ անշնակում բնակարանը ապօրինի վաճառել։ Բնակարանը ու կոշի չի, որ ապօրինի վաճառել։ Սացիկը այդ երկրում նույնիսկ։ Ո՞նց կարել եմ ապօրինի վաճառել։ Բնակարանը կարելի է ապօրինի տանը վաճառել, հա՞։ Ես ի՞նչ ասեմ։ Եթե ապօրինի է վաճառել, բայց փոքր լիքատորներ կա, մի փոքր թող նոտար ըստեր, ով որ այդ ապօրինությունը հաստատել է։ Մյուս փոքր կադաստրի ներկայացուցիչ թող ըստեր։ Բայց ապօրինը ուսանի մեխը ես չեմ քաշելու, ապօրինը թողել եք գան ըստեր։ Թե 57 միլիոնը մենակ ինձ մեղադրելու արժեքն է, ու բաշե մենակ ինձ պետք է մեղադրեն։ Ես չեմ պատկերացնում, լիազորագրով, այդ ո՞ր բանից է լիազորագրով տուն վաճառել դարձել ապօրինություն ու մնացած եզրահանգումներից չասեմ, որ սանկցիա չկիրառեմ։ Նույն էջի 28-րդ տողում ֆանտաստիկ եզրահանգումներ արած, որ ես վաճառքից ստացած 57 միլիոն 820 հազար դրամ գումարը ուղել եմ ինձ սեփական ֆինանսական խնդիրների լուծմանը։ Նախ ասեմ, որ ես չեմ հիշում, որ դատախազը ինձ հետ է եղել ու տեսել է, թե գումարը ուրեմն ուղղել է։ Այսինքն ի՞նչ իմացա ուղղեցի։ Երկրորդը ինձ գումարն է եղել։ Իմ խնդիրները ծուլ իրա խնդիրները չի լուծելու։ Այսինքն մարդ իմ կողմը ինչ կուզենում բան է։ Կվարեմ, կուտեմ, նվեր կտամ, չգիտեմ ինչ անեմ, ֆինանսական խնդիրներ ծուծեմ, այդ իմ խնդիրն է, ի՞նչ որ ժա թե ես ինչ եմ արել։ Բա կարող իրա խնդիրները լուծել։ Թե դրանից են եղել, որ քայլի ասել այդ կողմի ոչ մեկի։ Իվերջո, հարգալժան դատարան, մենք իրավական դաշտում ենք, շատ լավ կլներ, որ կողմը ռոշվի։ Եթե նախաքերության, եթե չէ, գիտեմ, որ նախաքերության նյութերի ծանոթը, եվ նախաքերության նյութերով տարինքես գորմ գոչում են, որ ես տունը չեմ վաճառել ահագոթանին, դա շինքի գործարկան, որ շինքի գործարկան այդ թող ու դրծրը, մետո կողմը ռոշվ, էլի վաճառում են, չեմ վաճառել, ինչ եմ արել, տարինքես ձեր քնիչները մեղադրում են, որ տունը չի վաճառում, շինքի գործարկան, շինքի գործարկան։ Հա, կներեք, հա, ոչինչ, ինձ ներեք, մեղադրեմ ասում, բիսպիցի մի դատապարտը։ Մնացած ֆիլմը ճարիս մեջ դրա վերաբերյալ կասենք։ Եվ բացի դրանից, ինչի՞ չեմ ընդունում այս որոշումը, որովհետև մի մասով իր մեղադրական
ապացույցան ընդունում, ես ձեզ նույնիսկ էջը ասեմ, չորրորդ էջում, որպեսզի մեղք ապացույցան ընդունում, իմ և Ա. Հակոբյանի միջև 2014 թվականի մայիսի 8-ին 33 միլիոն դրամով կնքված տան արտակի պայմանագրի։ Այսինքն հիմնվում է դատախազային փաստաթղթի վրա, որտեղ ասում է իրավական փաստաթուղթ տա։ Իսկ մյուս էջում 57 միլիոն դրամով ուզում, հիմա մենք ուզում ենք կողմնորոշվել, էլի ինքը կողմնորոշվի, ինչու մեկը կողմնորոշվի։ Եթե 4-րդ էջում ընդունում է, 5-րդ էջում չի ընդունում, այն պայմանագրի։ Թե ստեղ ընդունում է պայմանագրի, դեր պայմանագրի ինքը որպես ազատություն է ճանաչել, պայմանագրում նշված է 33 միլիոն, բայց 57 միլիոնը որտեղ է ծրվել։ Դե մենք դու կողմնորոշվում ենք, ոնց է, թե ուզելով է, մենք է իրանից ինքը բանկ ուզենք։ Որոշման 3-րդ էջի առաջին դողում նույնպես տեղադրված են փաստերը և իրականությանը չեն համապատասխանում։ Քանի որ դատախազ Ղազինյանը հիմնավորումներ է դրել, որ դա 3-րդ էջի առաջին դողում, որից առաջադրված մեղադրանքը ապացուցվել է իմ տված ցուցմունքներով և բացատրություններով, թերթով եմ անդրադառնում։ Իմ տված ո՞ր ցուցմունքով։ Այն ցուցմունքով, որ մանրամասնիկ նշել եմ, թե ոնց արագիրի քնչականում, քնի ջոչան ինձ ցուցմունք վերցնելու, սպանացել է, որ մատրես է ջարդի, այդ ցուցմունքով այն է հիմնավորել իմ մեղքը, այդ ցուցմունքով ուրիշ բան պետք է հիմնավորել։ Թե որպես մեղադրել եմ, որ ցուցմունք եմ տվել, ու մանրապրկիտ իմ ցուցմունքի մեջ գրել եմ, թե արագիրի քնչական բաժնի քննիչ Անդրանիկ Վարդանյանը ողջ նախաքննության ընթացքում իր կողքին նստած նույն բաժնի նախկին քննիչ ներկայումս փաստաբան Դրանք Անանյանի հետ համատեղ քրեական գործով ինչեր են արել։ Հաճախ ասեմ, քրեական գործով վկայի գույքի վրա։ Այն մարդու օրիզի բնակարանը դրել քրեական գործով վկայի գույքի վրա կալանք է դիրարել։ Բայց հիմա գալիս են կրթական մակարդակին, գիտելիքների պարոն Ազինյանին, ինչի են եղում, նման գիտելիքների ունեցող մարդը քրեական դատավարության օրենքը 231 ու 39 կոնտրակտը չգիտեք, որ մեղադրանքում որոշման մեջ դեպք բանադրել։ Եթե գործում չկա կասկածը, չկա, չի եղել նույնիսկ կասկածի շուրջ հարցակնված անձնավորություն, չի եղել մեղադրել, այս ո՞նց են վկայեցի, վկա չեղած մարդու ուղիքի վրա կանոններ, չգիտեի, դե ո՞նց կարել է, հարգարժան դատարան, դուք ինձ ջղայնը այդ ուղիքի դատը նկատողություն է կան, բայց այսքան ապօրինությունը տես, չի, չեն տեսնում, ինչ արած են տեսնում։ Դրանով չեմ ընդունում։ Այսուր հետ չանձնավորեք, կասեք մեղադրողը, դուք շատ ընդգենց վաս անձնավորում եք և հետո փորձում եք դա ներկայացնել, որ դա ամսին չէ վերաբերվում։ Դե պարզապես։ Ես ասեմ մեղադրողը։ Մեղադրողը։ Խնդրի, ես իրականական բաժնում եմ։ Բա մեղադրողը չի նկատել հարգարժան դատը։ Մեղադրողի որոշումը կայացնում, մեջը դրում որ ես իմ ցուցմունքով ապացուցել եմ իմ մեղքը, իմ ցուցմունքում գրել եմ, որ ատենը հանցագործություն է կատարվել, օրենքը խախտելով, օրենքը բռնապարելով, վկայի գույքի վրա կալանք է դրել, քրդատը խախտելով, այդ չի տեսել մեղադրողը արգելի։ որտև հենց էլ ժամանակ է հարուցվել այդ քրեական գործը,
նախկին դատախազի ընտանիքի վերաբերյալ եւ մեր հարկավագերություն ենք վերել հայտարարությունը հաղորդման հանցագործության մասին եւ ոչ թե դա մեր կապարանոց կամ PR-ի համար է, ուղղակի ես դա ինչի են ժամանակ նշեցի, որտեղ հնարավոր չինի քրեական գործում, որը այն ժամանակն ամենահամիսու կես է քննվել, այդքան խախտումներ դուր տվել։ Ես ընդունում եմ, եթե ես մեղավորեմ, թող դատեմ, բայց դա չի նշանակում, որ հաստատ հարաբերություն, մենակ ես եմ մեղավորում, բայց ի՞նչ եմ տեսնում քննիչի առանձը։ Եթե դատախազը ծանոթ է քրեական գործի նյութերին, ապա ինքը պետք է անդրադառնա երևի ինչ-որ ուրիշ կերպ, այդ կալանքը, որ ապօրինաբար դրվել է ահագնացի ինքի վրա։ Ինքը պետք է անդրադառնա քրեական գործը կարճելուց հետո, կալանքը չի վերացել և 45 օր կալանքը մնացել է այդ ինքի վրա։ Չէ՞ որ սրանք բոլորը օրենքի խախտումներ են նրան, և դրա համար ինչ-որ մեկը պետք է պատասխան տա։ Եթե ուզում են ես չարացի, ապա պատասխան առաջի համար խնդրում եմ բոլորը պատասխան տան։ Եվ ես չեմ կարծում, որ ես չարաշահումների թվարկելուց հետո պետք է սա ամեն ինչ անպատասխան թողնելով շարունակվես։ Ես սա համարում եմ, ես չգիտեմ իհարկե կարող ես նկատողությունը, սա հանցագործություն անձի դեմ ուղված, որովհետև ես սա հանցագործություն չէի անվանի, որովհետև չկա որևէ ապացույց։ Ես գիտեք ինչ, ես խնդրում եմ, որ որևէ մեկը բերի փաստեր և ապացույցներ, ասի այդպես ստեղծես նկարած, այդպես սա ես փոխանցումնա, այդպես սա, սա ենթադրյալ, իսկ ենթադրյալով չի կարելի, ապօրինությունները, սա ապօրինություն է, որտեղ լիազորանգորդում վաճառելը երբևէ հանցագործություն չի եղել, երևի ինձ շփոթել է որոշ մարդկանց հետ եղել։ Որպես իմ մեղքի մեկ այլ ապացույց իր որոշման մեջ, էջ երրորդում, տող 16-20-ում, հարգարժան մեղադրողը նշել է, որ իմ մեղքը ապացուցել է դատարկոչված վկաներ Լև Սարիբեկյանի, Գոհար Իգիթյանի, Արմեն Խանիկյանի, Արտուր Ութմազյանի, Ա. Հակոբյանի, Վլադիմիր Ղևոնդյանի, Կարեն Դավթյանի և Արման Սուլեյմանյանի ցուցմունքներով։ Հարգարժան պատմամբ, կամ դուք չեք դրել այս որոշումը, կամ բացարձակ տեղյակ չեք դատարկչության ընթացքին, կամ ինչ-որ շահից կամ չգիտեմ չարամտորով խնդրում եք փաստերը, նախ Լև Սարիբեկյանը, Գոհար Իգիթյանը, Արմեն Խանիկյանը և Արտուր Ութմազյանը շահագրգիռ անձինք, քանի որ դրանցից բոլորը շարունակաբար օգտվել են արդի վերասի գումարային և այլ աջակցություններից։ Այսպես, Լև Սարիբեկյանի դուստը Իրինա Սարիբեկյանը որոշակի խնդիրների պատճառով մի քանի տարի բնակվել է արդի վերասի տանը Կանադայում և շարունակաբար ստացել ֆինանսական աջակցություն։ Արմեն Խանիկյանի որդին և նախկինին է հայրենասեր Արմեն Խանիկյանը, որ առիթուն ծրագրեր է ստեղնաշարում, Հայաստանից փախել է և փախնելուց, որպես էմիգրանտներ որոշակի ժամանակ բնակվել են նույն Արփի Մերասի տանը։ Արտուր Ութմազյանի դուստը, վկա Արտուր Ութմազյանի դուստը, Հրաչու Ութմազյանը, ևս երկարատև ժամանակ ապրել է Արփի Մերասի տանը և սովորել այդ դպրոցում։ Սա ընդհանրին է, ես որևէ մեկին չեմ ուզում, սա և ընդհանրին է բարոյական ապրում։ Սա կար ու կանի որ մենք գիտենք, որ գործել բազմակողմանի են, մի կողմի ապրում։ Եթե ես հիմա անդրադառնամ իրավական հանգամանքներին, ապա այդ վկա կոչվածներից որևէ մեկը, որևէ գործարքից տեղեկություն չուներ, չուներ սույն գործի համար էական որևէ հանգամանքների վերաբերյալ որևէ տեղեկություն։ Նույնիսկ չգիտեի Արփի Մերասի կողմից ինստալված ոչ թե 3, այլ 4 լիազորագրերի մասին։ Եվ տեղյակ չեն, որ ժամանակին Արփի Մերասը նույնիսկ երկու սեփականություն էր ուզում ապրել, էլի ես չէր տեղեկացրել։ Իսկ եթե մարդը սեփականություն ապրել ու իրենց չէր տեղեկացրել, տրամաբանել ինչի պետք է վաճառելուց տեղեկացրել։ Եվ կարծում եմ, որ չի տեղեկացրել, եթե տան անձի եւ օբյեկտիվ եւ եթե իրենք տեղյակ չեն օբյեկտիվ իրականությունը, դա չնշանակում որ օբյեկտիվ իրականությունը դեռ չի եղել։ Փաստացի ինձ մեղադրում են հարգելի մեղադրող դատավորը, որ դատախազը կներեք 1980 դատախազը, որ այդ անձ չեն իմացել բնականան իր սեփականությունը դառնալ մասին, ուրեմն ես ապօրինի եմ վաճառում, ինչի դեռ անշարժ ու քաղաքացի վերաբերյալ պարտադիր իրազեկման սուբյեկտներ են, հա, ու դրան ու բան հիմնավորում, որ իրանք չեն իմացել, ուրեմն ես չեմ վաճառում։ Իդեպ քրական դատավարության որ ես ձեր կողմ հարգարժան վկան այն անձն, ում հայտնի է որևէ անգամ, ոչ թե վկան այն անձն, ում հայտնի չի անգամ, դե որ ձեր պետք տրամաբանությունը Հայաստանում 5 միլիոն մարդ
չէ, ասում եմ, բայց ի՞նչ է թողը։ Մի միլիոն ավ չգիտի որ տունը արդեն ինձ ավաճում, ի՞նչ է թողը կական չէ, շատ հիմնավոր է այս մեղադրանքը։ Ինչ վերաբերում է ավագանի ծուցումներին, որին հղում է կատարել հարգարժան մեղադրանքը, ապա ահա կոպիանը 2018 թվականի ապրիլի 25-ին դատարանում տարածիկ ջահաջախել է մեղադրանքը։ Ես ծուցմունք է տվել անդերին այն ապօրինությունների, ճնշումների և սպառնալիքների մասին, որի նկատմամբ շարունակաբար կատարվել է նախաքննության մարմնի, իդեմս Արաբիի քննչական մարմնի քննիչ Ամրանի Վարդանյանի և Լոչանի կողմից։ Բարոսին մեղադրողը չի կատարել գործունեությունը, ես իզուր չեմ ասում։ Այսինքն մի ծուցում, որը դրվել է ինձ մեղադրելու դիքում, եղել է նրանց մեղադրանքի դեմ։ Ինչի՞ դա է դրվել, ես չի գիտեմ։ 2014 թվականի վաճառքի հետ, որում ինձ մեղադրում է մեղադրող դատախազը, ծուցում հենց էլ ընդհանրապես կապ չունեցող մարդի, Վլադիմիր Խելոդեյանը, որին 2018 թվականին տեսել, այսինքն նա որևէ տվյալ չէ կարող է։ Կարեն Գարցյանը, որը էական տեղեկություն չի հայտնում, հաջորդ վկան, որի ծուցմունքների հղում է կատարում հարգարժան մեղադրողը, դա Արման Սուլեյմանյանն է, բայց դա մեղադրողը լսել, թե Արման Սուլեյմանյանը ինչ պատմեց Արագիլի քնչական բաժնի Լոչանի և Լոչանի ախտերական հարցակերպության մասին, թե ինչ մեթոդներով է լրագրողը ծուցմունք վերցրել, բայց հիմա չասել պատվերը, ինչ ասել ու ոնց ընդունել նման մեղադրանքը, եթե բոլոր փաստերը խեղաթյուրվել են, չնայած բոլորը ողջ եւ առողջ են եւ զարգանում են, ստացած բոլորը լսել են այդ ծուցմունքները։ Ինչ վերաբերում է մեղադրողի ստորագրած թղթի 5-րդ էջին, ուր որպեսի մեղքի ապացույց, վերջինս հիմնվել է Նարինե Բաղդասարյանի ծուցմունքի, սա արդեն այն չգիտեմ դառը ծիծաղ առաջացնում, արդիի վկան։ Նարինե Բաղդասարյանը ոչ միայն երկեց այդ արդիի ծուցմունքները, ավելին ասաց, որ արդին ստում է, կա ձայնագրություն, լսեցի, հաստատեց իր ծուցմունքները, բայց չեն մեղադրանքում հիմնվում Նարինե Բաղդասարյանի Եթե նույնիսկ այս ծուցմունքների պարագայ դատախազ Ղազարյանը դիտում է, որի մեջ կապացուցել է հղում է նրանց, ապա անիմաստ է համարում իմ հետագա մասնակցությունը դատախնությանը։ Թող պարոն դատ մեղադրողը և հը ոստիկանապետի առաջի տեղական հնապողոսյանը խնդրում եմ ինձ հիմա սանկցիա չկիրառել, երկուսով մի հատ կրպակ բացել ու առանց դատ Դատաստանի ասեմ ինչ, մարդկանց հետևեն կախնալս են դատապարտել ու հիմա տեսնում, որտեղ ինչ առասն են տեսնում, ասում ավելի,
որ այդ ներքին դիտումը բացարձակ նպատակա հետապնդել, քանի որ քրեական գործ իրական տեղեր է եւ նրանց դուք այդ մանրավ բար վիրավորականը նրանց պատարածումները կամ չգիտեմ ո՞նց բայց մեյորը այս գործը ես բանջի կարծանալու որը շատ Եթե քրեական գործ անունն եմ տալու, քրեական գործի իրական տերերը, ես պատասխանատվությունը դրել եմ անունները տալու համար, միանշանակ, որ քրեական գործի իրական տերերը եւ նրանց համակատարները եւ դատախոսությունները լսելով, տեղեկանա թե ինչ են դատախազան աշխատողների կողմից կատարված ֆինանսական մեկենացումների մասին։ Ասեմ, որ շատ բան գիտեմ եւ շուտով կհանրայնացնեմ։ Մեղադրում է, այսինքն ներքին դիտում է ամբողջ օպերացիա, ընդհանրապես հետապնդել, որտեղ հարգարժան դատարան։ Ես նույն այդ 2014 թվին եմ ծախել 2015 թվի աշնանային դուրը ներքին դիտում անել։ Ժամանակագրական հաստեր կա, որը համընկնում է օսիպոզների վերաբերար հարուցված քրեական գործի ուշ 5 միլիոն դոլարի յուրացման դատախազության բարձրաստիճան աշխատողների Որպես մեղադրանքի հիմնավորում դատապարտ Ղազենյանի փաստաթղթի մեջ E3-36 հիմնվում է այն շատ կարևոր ինձ համար իրականում իրավական մեծ նշանակություն ունեցող փաստի վրա, որը 2015 թվականին բազմաթիվ անգամներ խոսել եմ արփի մերասի հետ, ու ինչ, ես 45 տարի 10 տարեկանից ի վեր, հիմա 55 տարեկան եմ, հա խոսել եմ, չէ, 43 տարի ես երջի տարի չեմ խոսում, հայ խոսել եմ արդեն վերասիտի միջ դեմ մեղքի ապացուցան, ու ինչ-որ մեկ արդունկար որս կարնման մեղադրում կնդում է։ Ավելի մեղադրումը, որպեսի մեղքի ապացուց, ընդունել է, որ բուլի սանսին, ես երկու օրվա մեջ 26 անգամ զանգահարել եմ եւ արդեն վերասը չի պատասխանել իմ հարցին, իմ զանգին, այսինքն եթե ընդհանրապես խաթողն է փախե փախանում ոչ թե դուժողը, բայց զանգում է, այստեղ դատարանում մարդը կանգնած ասում է աղջիկը սպես սիրում է։ Եթե ես որևէ առարկ արած ունեի այս մեղսագրվող առարկներից, կարող եմ հեռախոսներ անոթան տալ, փողը, շոր, կոշիկ, իրեն դղթյունը, բարի ստույգը։ Դա եթե իբրև դուժողը չագերտավոր, փախը փախանում ինձ զանգերից, դա կարելի է որպես իմ մեղքի ապացույց, հա։ Երևի թե այլ բացատրություն կա, որ գործի տերերը ուղղակի արգելել են որպեսի նաև ծերծերուցի, որպեսի հանգած որևէ այլ բարակություն չհայտնի։ Չկա դեմ բան, որ ենթադրյալ ուժողը ենթադրյալ հանցագործից փախը փախանի։ Անցնել մեղադրումը մյուս աննախադեպ իրականությանը չհամապատասխանող փաստին։ Մեղադրանքի որոշման մեջ E5-րդ, ծող 15-րդ, դատա հարգարժան մեղադրողը նշում է, որ 2015 թվականի սեպտեմբերի 14-ին ես իբրև խուսափել եմ արքի մերասի հետ առերես վերուց։ Սա բացարձակ իրականությանը չի համապատասխանի։ Ավելի, դա այս քրեական գործի սարքած իմների, իմ ականջով և իմ աչքերով տեսած ամենամեծ և ակնհայտ ապացույցն է, որը ես հիմա փաստելու կապացույց։ Նա դեպքը եղել է ոչ թե սեպտեմբերի 14-ին, այլ եղել է սեպտեմբերի 15-ին։ Երբ առանց փաստաբանի քննիչը հստակ իմանալու, որ փաստաբանը ինձ զբաղված է, ինձ հորդորեց, ստիպեց, չգիտեմ ինչ արեց, որ երեկոյան 8-15 պակաս ներկանա հարակերի քրճատար բաժին։ Այդ ամբողջ օրվա վերաբերյալ կա և հեռախոսը, զրույցների վերտանումները, և ես եմ իրենցից սորել, և ձայնագրությունները, որը պետք է կներկայացնեմ։ 8-15 պակաս ես առանց փաստաբանի ներկայացել եմ Արագիլի քնչական բաժին, բարձրացել եմ, բացել եմ դուրը և տեսել եմ, որ սենյակում նստած է մենակ ուժողը, արդի մերասը, իսկ պատշգամբում երկու տղամարդ այնքան տարված էին իրաց հեռախոսային խոսակցության, որ չեն տեսել, որ ես արդեն սենյակ եմ մտել։ Ես տղամարդկանցից մենակ մեկի մեջ ճանաչում, դա Քնիչ Անդրանիկ Վարդանյանը, իսկ մյուսը պարզվեց նույն բաժնի նախին աշխատակից, այժմ փաստաբան նրա տանանուն։ Իրաց ձեռքից հեռացող խլելով սկզբից խոսում են Անդրանիկ Վարդանյանը, ես որպեսզի հստակ լինեմ, ձայնագրությունից հանել եմ բառը, հաշվետություն են դարձ ինչ-որ մեկին։ Աղբերս նրան կանչել են հեսա եկան սաղ
ոչնի կան, տես ոնց են բրխի սարքել։ Այդ խոսացողի ձեռքից Հրանտ Անանյանը խլեց հեռախոսափողը եւ ասաց. «Ախպերս, Անդոն լավ չի պատմում, որից հետո ես իհարկե բղավել եմ, թե ում բրխին է սարքում ու մնացել եմ, դա ինչ պետք է մնա այնտեղ, ու որ ես այնտեղ չեմ մնացել, հանգարժան, պատվարժան մեղադրողը, դա դիտարկումա, որ ես փախուստ եմ արել, գիտեք ինչ, ես իրական դաշտում եմ, եւ այդ ախպերը հաշվելու առերեսունների հաստատ չեմ մասնակցելու, ես փողոցում չեմ հարցերը լուծելու, դրան եւ սա ոչ թե այսօր կապանում, կա բոլոր ապացույցներ, հենց նույն օրը, նույն պահին, այնտեղից դուրս գալուց հետո, ես դեպքի վերաբերյալ, ես կարող եմ հիմա դատարանին էլ ներկայացնել, տվել եմ հաղորդում անձնագրության մասին գլխավոր դատախազ եւ հատուկ քննչական ծառայություն հեռախոսահամարները նշելու, որպիսի վերտանման են, տեսեն այդ որ աղբյուրն են, տես 1988-ին բանի համար աչք տալիս քննիչն հաստատանը։ Ու դա այսօր մեղադրանքում վերաբերվում է ինձ, որ ես հաղթում եմ, դեպի որ ասում եմ սուտը, ախր մուրջով ինձ սաստում է, բայց սա ինչ է, սուտը շատ մեղամանսված է։ Ավելին ասում, նույն օրվա վերաբերը, նույն քրեական գործում։ Պարոն մեղադրողը, հարգարժան մեղադրողը երբեք չի տեսել մեղադրանքի որոշումը դրելուց։ Այդ նույն այլանդալ դեպքի վերաբերը։ Կա երեք արձանագրություն, նույն դեպքի վերաբերը։ Մի արձանագրություն նշված է, որ Մարկա Պողոսյանը չներկայացավ, ստորագրել է բոլորը տակ։ Նույն օրը, նույն ժամին, մյուս արձանագրության մեջ գրած է, Մարկա Պողոսյանը եկավ, լքեց, երրորդի մեջ գրած է Մարկա Պողոսյանը եկավ, քննիչի սպառնալ ունենալ։ Բայց ասում եմ, պիտակ չէ, ընդհանրին անվանումն եմ տալու, ու այդ երեք արձանագրությունը, որ ասեմ քննության պատճառով պետք ասեմ վիրավորումս, դա սրանում ինչն է, ինչ է երեք արձանագրությունը կազմել են, որ տերերի ցուցան մեկը պահեն, այդպես մոռացել են։ Դեպքը մի հատ, ո՞ր կարող է երեք վերսիա լինի քրեական գործի մեջ, գործերտով կարող եմ ասել, բերել եմ հետս այդ երեք տարատեսակ արձանագրությունները, ու սենց բաներով հարգարժան մեղադրողը փորձում է մեղ կապացուցի, հա։ Ընդհանրապես ինչ վերաբերում է առերեսուններից փախուստի դիմելու փախմանելու, ապա հարգարժան մեղադրողը շփոթել է դեպքերի եւ դեմքերի։ Ինձ մեղադրանք առաջադրել առանց առերեսման ընդհանրապես։ Եվ դրանից հետո միջնորդություններ ունեմ, որոնք կան քրեական գործում, եւ նա 2016 թվականին հարկ համարեցին անցկացնել առերեսում, որի ընթացքում տեսնելու, որ դուժող իրարախառնում է, սցենարը դեռ մոռացել է, միանշանակ դադարեցրեցին, ասելով, որ ծերը վատ ազգում եւ խոստացան հաջորդ օրը կամ մյուս օրը շարունակել, դրված է ամեն ինչը կա, նախապես իմանալու, որ գիշերը ամբիպեկա փախչի Հայաստանից։ Հիմա ով առերեսումից փախնում, բայց որ գնահատական եմ տալիս, կարող է այստեղ գնահատական դիլեմմա դառնա, բայց ես մարդ եմ, ես տեսնում ինչ են սարքում իմ վրա, բայց սուտ չասեմ, սրանում եմ ինչ դեմ, եւ ավելի այնքան է մեղադրող դատախազը խորացել, որ գիտե առերեսման ժամանակը ես բովանդակային ցուցում չեմ տվել, բայց առերեսման բլանկաչու բերել եմ հոգսա, բայց ցույց չտա, որ մեջից ընդհանրապես հարցի իրավունքից են ձերկել, ասել են հետո կտաս։ Մի հատ հարց չեմ տվել ես այդ առերեսման ժամանակ, իմ պաշտպանն է մեր հասցրել մի քանի հարցեր, որոնք ամբողջովին հանվել են մեր ճանրերի մեջ անդրադառնալ, բայց ո՞նց կարելի է ասել առերեսումից փախա, այդ ո՞վ փախավ է, ես փախող չեմ, փախողը իր ստուժողն է, թող սուտ չգեն, իրականության չհամապատասխանող փաստեր չգրեն։ Ի տարբերություն ի դեպ մեղադրող է, ես 245-ից 205 տողն եմ, փաստերով, ՀԿԾ-ի բողոքով, ձայնագրությամբ, ամեն ինչով ապացուցեցի, ինչ են ես մեր կապարանից մեղադրում, ո՞նց ընդունեք ես մեղադրում, թող ապացուցեն, ընդունեմ, կարող եմ թող ապացուցեն, մեղադրողը գործիքների ծանր չի։ Նոր բան ասեմ, ես չեմ շատ բան ասելու, որոշման 4-րդ էջում 13 տողով, մեղադրողը նաև ապացույց է ճանաչել Նալբանդյան 542 բնակարանի կադաստրային գործը,
Շատ լավ, շատ ճիշտ ապացույց, բայց ապացույցը ոչ թե ու մեղքի, այլ ապացույցը նրան, որ ես քրեական գործը այստեղ ասարկվել, որ այդի հաղորդումը այստեղ ակազմվել։ Ես հիմա տարարված բառատուն ապացույցը ինչու՞։ Կա կադաստրային գործը, որ այս այգով վերացան, որը հարկարժան մեղադրող ապացույցը ճանաչի։ Ամբողջ կադաստրային գործում 15/07/2015 թվականի վերջում երբ որ եղել է իբրև արքի մերասի հաղորդումը հասարակության մասին, որևէ հարցում նախագահության 50-42 բնակարանի հետ կատարված որևէ գործակի վերաբերյալ ուսանալու համար չկա։ Արքին կոֆերն այն Կանադայում, որ այնտեղից իր տան հասցեն դրել, այդը հաղորդարի տան հասցեն դրել, ավելին այդ հաղորդման մեջ նշած է, չի ողորմել, բայց նշած է, Կանադայի փաստաբանների միջոցով ճշտել են տվյալները, ուրեմն անշարժ գույքի հետ որևէ տվյալ ճշտելու համար միակ օրգանը Հայաստանում, դա կադաստրն է։ Եթե այս գործի մեջ մի հատ հարցում չկա կադաստր, բայց այդ ունից ճշտեցի, ասեմ, ներքին պայմանավորվածությունների հիմա վրա, այսինքն Զարթուղի ճանապարհներով այստեղ այդ ամբողջ տեղեկությունը ստացել է առանց որևէ օրինական հանձնան։ Այդ էս ավելա, սրանք չէ մեղադրել ինչ-որ մեկի, բայց ոչ թե ինձ։ Բացի դրանից, նույն դա հարգարժան մեղադրողը այդ հաղորդում հանցագործության մասին որ տեսա, բայց տեսա, որ մեջը սուտ տեղեկություններ ա դրված, որ Կանադայի փաստաբաններն են հարցում արել ու ճշտել, դրանից հետո չտեսա, որ քսերոքսներով ա քրեական գործը հարուցել։ Այդ քրեական դատավարության օրենքում այդ ընդհանրապես պրակտիկան քսերոքսով գործ հարուցում, չտեսա, որ լիազորագրին էլ ա քսերոքս, այսինքն այդ գործում մի հատ բնօրինակ չկա։ Այդ ինձ էլ դրանից հետո մեղադրում, գործարտորներին գնացեք մեր, ես չգիտեմ, ոնց կարող ես ես մեղադրանքը ընդունել, եթե ինձ քսերոքսով են մեղադրում, ես իսկական արժանապատվությունը խնդրում ինձ բնօրինակով մեղադրել մենա։ Աշխարհի մերասի կողմից տված բացատրություն է չկա այս գործում իր հաղորդման շուրջ։ Ես չեմ կարող հասկանալ, հաստատի դուրս ա գալիս, որ քաղաքի ոստիկանապետը անուն չտան, չպարզած եղանակով ստացել է, քրեական գործում չի պարզած այդ եղանակը, ստացել է հաղորդման պատճեր, չպարզված անձի կողմից, արքի անձնագիրը չկա, բա մեղադրումը չի տեսնում, ինչ իմացա, որ արքի կաբելության մեջ, անշուտ կարապետյան արքի ճանաչում էր, որ իմանա, ոչ անձնագիրը պատճեր կա, ոչ իմա, գրանցան հասցելը սուտ, սխալ է գրած, ուրիշ է հասցելը, բայց ո՞նց իմացա, կեղ գրանցման հասցեով, ու ես լավ քրեական գործը հարուցում, ես քրեական գործը մենակ իմ մասնագիտական գործունեությունը խատարելու համար է։ Այդ դա մեղադրող դատախազը չտեսա, որ ես քրեական գործը գողոցի ավարտելիս չի հայտարարում, ոնց այսքան խախտում է ֆեյսերից հետո, ինձ էլ մեղադրում, բայց չտեսա ես մեղադրող դատախազը, որ ես քրեական գործը արդեն մեկ անգամ կարճվել է, կարճվել է որպես քաղաքացիական իրավական հարաբերություն, այդ նույն դատախազությունն հաստատել է, և հետո միայն վերսկսվել է, ծանր բարեկամ մեկ դրա մասի բողոքներ ունենք, դրան կադրադառնա, բայց ես իրավական չեմ, ես կարող չհասկանալ, բայց մեղադրողը չի տեսնում, որ իր իրավունքը խախտել է, որ նախադեպային բոլոր որոշումները վճռապետ դատարանի խախտել են, ես նույնիսկ չեմ իրազեկել, որ ին վերաբերյալ այդ գործը քննվում է դատարանը, կարճման որոշումը բողոքարկում, որտեղ ես վերկան երկանին էի, և դա է օրենքը, դա է պարտքը, թե հատուկ իմ դեպքում օրենքի բացառությունն էր, այդ ո՞նց էլ քան բան չտեսա։ Եվ ես ամեն ինչը պատահական չի, և պատահական չի, որ իբրև Կանադայի արքին, իբրև հաղորդում էր կոնկրետ Երևան քաղաքի ոստիկանապետ Աշոտ Կարապետյան, սա մի մեկ անգամ ևս ապացուցում է իմ նկատմամբ այս գործի սարկված լինելը, ամենացածը չասեմ ինձ գճահարնանալ, չասեմ։ Եվ բացարձակ ես հիմա խնդրում եմ ընդամենը մի քանի տողը մնացել, վերջացնեմ և նորից եմ գրկում։ Բացարձակ պատմ չէ, պարոն է չկա ժամանակակում։ Եթե մենք սկսել ենք ժամը 18-ից առաջ, կարող ենք շարունակել։ Եվ խնդրում վերջի նարենը ընդհանրապես ուզում ասեմ, որ նորից ելնելով այս բոլոր ապօրինություններից,
անօրինականություններից, որը հանդեսվել է մեղադրողի կողմից եւ կատարվել է իսկական ուժի շրջանակներում եւ նույնիսկ ժամանակավորական առումով խանալու կազմելուց, թե երբ հարուցվել ես ցուցը, երբ այդ դիտումը, երբ իմ հեռախոսների ծախել միանշանակ հանդերքան եզրահանգմանը, որ իրականում սա քաղաքական պատվեր է եւ 2015 թվականի դարանից, ինչպես ես նշեցի, մենք սկսել ենք զբաղվել սեփական դիտարկությամբ եւ ի վերջո մեր մասնակցության հաղորդման հիմա վրա անդամի դեմս ինձ ես եմ հաղորդումը տվել, հարուցել եմ քրեական գործը նախնի գլխավոր դատախազ Օսիպին տարիքի կողմից 5 միլիոն դոլարի յուրացման հաստատքի եւ մեջը կանոնական ազգանուններ դատախազության բարձրաճան աշխատողների, որը ես անմեղության կանխավարական չխախտելու համար ուղղակի ազգանուններ չեմ տալիս եւ սա է միակ պատճառը, որ այդ գործը սարքել է իմ դոլարներին։ Ես ցանկացած բարակային կարող եմ ապացույցներ ու տարատեսական բարոյական կարող եմ ապացույցներ։ Եվ ամբողջ խնդիրը նա է, որ տվյալ քրեական գործի մասնակիցների վկաներ ուժով եւ այլն ևս կա որոշակի պատեր, ոչ թե ոսիկովների, այլ ամենանալով այս գործը տարբերակի է, որի մասին Արոն Ազգանունը հանրահայտ մարդու, ես կնշեմ, ինչ Արոն միջնույթը մեղադրող են չի իմացել, տեղեկացնեմ։ Սա եւ որպես իմ ասածը շատ ներկա պարանոց չունեն չի հարաբերականների աչքին, Արոն մենակ մի ապացույցի մաներ է, որ Սույն քրեական գործի շրջանակներում 2016 թվականի ապրիլի 28-ին ներդրվում է նույն ուսիպումների շահերը ներկայացնող Լուսինե Մարտիրոսյան փաստաբանը հարցուն է կատարել Արաքի քչական բաժին եւ Ջոն Ֆարուխանին, որովհետեւ իմանա, թե ինչ դատական կարգավիճակ ունեմ ես եւ նախաքննության մասին։ Այսինքն սա այն կողմնակի ապացույցն է, որ նորից կապվում է Երևանի 2005 թվականի փաստական կարելի է մեջ 2490-ները հարցուն արել այն ուսիպումների պաշտպանները։ Բայց ամեն ապացույցը չի, եվ ես քաջ դիտակցում եմ, թե իմ հետագա ասելիքները եւ հարցերս ամենակոսիկների մասին չի եղել դատախազության, քչական կոմիտեի, քաղաքի քչական կոմիտեի պաշտոնատարանձի եւ դրա մասին կան հարցումներ հանցագործության մասին։ Եվ ես քրեական գործը միայն դրա հետ է կապված։ Իսկ ինչու եւ ցավում եմ, որ արդեն ունի շատ հարցեր եմ ու եթե բացի վերաբերել, ընդհանրապես ընդամենը 80 տարեկան դարձավ գործիք ես գործը հարուցելու համար, որը պարոն Ամարովը չի տեսել, իսկ ինչուն Ալբանզանի բնակարանն է, Ալբանզան 50-42, բաց պատասխանտան, որտեղ իմ իրավապաշտպան կազմակերպությունն է կոնցել կարողաց, գրանցված է այդ պետական դերանցում, պետ ստացել ու պետ ռեգիստրում Ալբանզան 50-42 հասցերը։ Ակնհայտորեն անհնարին ես կապը չտեսնել, որովհետև եթե համադրում ենք, թե երբ ինչ-որ ուղղությունները հայերին նկատմամբ, ես այս պահը տեսնում եմ, բայց միևնույն ժամանակ ելնելով վերաբերված ապացույցներից ու փաստարկներից, որը քիչ թե շատ ինչքան ստացվեց, ինչքան չստացվեց, էմոցիոնալ ու չէմոցիոնալ, հատկապես ներկայացեցի դատախազի կողմից ներկայացված փաստերը առանձինած անձի հետ խնդիր ունենալու, ոչ համապատասխան իրականության հետ կապ քրեական գործ։ Նման պարագայում ես բացառում եմ նման դատախազի, նման մեղադրողի այս պարագայում գրիքը ծանր չի քրեական գործերին, ինձ մեղադրել է եւ անթույլատրելի է միջոցով համարում, որ փաստերը խեղաթյուրող դատախազի իրան իրավունք վերապահի ինձ մեղադրի։ Ես այդ համար շնորհակալություն եմ, որպեսզի ինձ ապացույցներով եւ փաստերով, ինչ վերաբերում է յուրացրած ուղի, կարողանան մեղադրել։ Նման մեղադրական դատարան չեմ կարող ընդունել եւ չի դեպի, եթե ինչ-որ բան շատ ավեր ասեցի, կամ էմոցիոնալ ասեցի, խնդրեմ բոլորը ինձ ներել, ամբողջ մեղադրանքի որոշումը չի համապատասխանում իրականությանը։ Գիտեք, չի կարելի մարդուց անհանգստության մեջ մեղադրել զուտ մեղադրելու համար, չկա մեկ հատ ապացույց, չկա որևէ մի հատ ապացույց այս ամբողջ գործում, չկա, չի կարելի ձգել լիազորագրերը քաղաքացի իրավական դաշտից դերեր քրեական դաշտ, չգիտեմ ոչ հիմա չի մասողականների վերել, ասել է իրավ չիներ, որ մեզ բանը չի եղել։ Ես բացառում եմ նման պարագայում այս ամենիչի շարունակությունը, որտեղ միջի դատախազը փոխվել է
դա դրան շատ նորմալ բանակցություն անցել է, բայց այս բառան չեմ ընդունում, արտահայտքից մեղադրական ձանա չեմ դիմաց եւ շնորհակալ կարող ես նստեք հանգուրդում մեղադրանքի վերաբերյալ մանրամասն դիտեցիք ես դիտեցիք դատավարության մասնակիցները հանդիսանալ ապացույց։ Սույն քրեական գործով նշված բացատրությունները
Քրիչի 70-ը բացվում է 2016 թվականի որոշման, որպես այդ հաստատուց ճանաչվել են ապացույցներ։ Գտնում եմ, որ նշված բացատրությունը ներոջեն կարող դրվել Մարինա Պողոսյանի մեղադրանքի հիմքում և օգտագործվել որպես ապացույցներ, նաև այլ ապացույցի տեսքով, հետևյալ հիմնավորումներով։ Քրիչը հետաքրիչը դատարանը չեն կարող լինել այդ հաստատուցի աղբյուր, այլ հաստատուցի աղբյուր, քանի որ գործող իրենց հայտնի հանգամանքները նրանք պետք է ամրագրեն հնչական և դատավարական գործողությունների արձանագրությունների ձևով։ Այդ հաստատուցները ամրագրում են այնպիսի հանգամանքներ, որոնք հայտնի են դարձել ոչ թե հնչական գործողությունների արդյունքում, այլ նրանց շրջանակից դուրս։ Հետևապես, բացատրությունը չի կարող համարվել այդ հաստատուցը, քանի որ այն ձևավորում է վարույթն իրականացնող մարմնի կողմից և քրեական վարույթի շրջանակներում։ Բացի այդ, համաձայն քրեական դատավարության օրենսգրքի 25 հոդվածի, ապացույցները հավաքվում են հետաքննության, նախաքննության և դատական քննության ընթացքում, սույն օրենսգրքով նախատեսված քննչական և դատավարական գործողությունների կատարման ժամանակ։ Նշված նորմով հստակ սահմանված է, որ միջդատական վարույթում ապացույց հավաքելու միակ եղանակը քննչական գործողությունն է, որի կատարման ակնկալվում է ձեռք բերել ապացույց, իսկ բացատրությունը ներառված է քրեական դատավարության օրենսգրքի 28-ից 36 գլուխներով նախատեսված քննչական գործողությունների ցանկում։ Հետևապես, այս գործողության արդյունքում օրենսգիրը չի նախատեսել, որ վարույթ իրականացնող մարմինը պետք է ապացույց ձեռքբերի։ Ուստի, օրենքով նախատեսված չէ բացատրությունը, որպես ապացույցի հավաքման օրենսգրորեն նախատեսված եղանակ։ Վարույթ իրականացնող մարմինի կողմից բացատրություն վերցնելու վերաբերյալ քրեական դատավարությունում, ինչպես վերը նշեցի, նախատեսված չէ օրենքով սահմանված կա։ Եթե անձին որպես վկայ ուժով կամ կասկածյալի մեղադրյալ հարցակներից վարույթն իրականացնող մարմինը պարտավոր է բացատրել հարցակնողի իրավունքները և պարտականությունները, վկայի և ուժովի դեպքում նախազգուշացնել սուտ ծուցմունք տալու և ծուցմունք տալուց հրաժարվելու վերաբերյալ քրեական պատասխանատվության մասին, ինչպես նաև պարզաբանել իր ամուսնու կամ մերձավոր ազգականի վերաբերյալ ծուցում տալու պարտավորություն չունենալու մասին, ապա բացատրություն վերցնելիս իրավունքները և պարտականությունները չեն բացատրվում, քանի որ բացակայում են նման կար։ Բացի այդ, բացատրություն վերցնելիս նախատեսված չէ հարցակնության տևողություն, եթե վկայի դեպքում այն 4 ժամ է, հաստաբանի ներկայության հարցակնվելու կար, ինչպես նաև բացատրության արժանահավատությունը գնահատելու որևէ դատավարական երաշխիք։ Հետևապես, բացատրության արձանագրությունը չի կարող դիտվել որպես ապացույց, քանի որ բացատրություն վերցնելու գործընթացի նկատմամբ նախատեսված չեն մարդու իրավունքների պաշտպանության օրենքով նախատեսված երաշխիքներ, ինչպես նաև բացատրության արժանահավատությունը ապահովման բավարարի երաշխիքներ։ Տվյալ դեպքում Մարինա Պողոսյանի բացատրություն վերցնելու ձևով հարցակննելիս չի պարզաբանվել հարցակնվելուց բացատրություն տալուց հրաժարվելու, ինչպես նաև պաստաբանի ներկայության հարցակնվելու բացատրություն տալու իրավունքը, իսկ Նարինե Բաղդասարյանին հարցակննելուց բացատրություն վերցնելուց չի նախազգուշացվել քրեական օրենսգրքի 338-339 հոդվածներով նախատեսված քրեական պատասխանատվության մասին, ինչպես նաև պաստաբանի ներկայությամբ հարցակնվելու իրավունքի մասին։ Հետևապես, նշված բացատրությունները չեն կարող բավարարել ապացույցների թույլատրելիության հիմնական պահանջների, քանի որ ձեռք են բերվել պաշտպանության իրավունքի հերթահարման, վկայի իրավունքների, ինչպես նաև քննչական գործողության կատարման տարբեր հերթահարման։ Իմ քրեական դատավարության օրենսգրքի 105 հոդվածի առաջին մասի 2-րդ մեկցուցիչ և 5-րդ կետերը։ Քրեական դատավարության օրենսգրքի 105 հոդվածի 2-րդ մասի համաձայն ապացույցներ ձեռք բերելիս էական են այն խախտումները, որոնք դրսևորվելով մարդու և քաղաքացու սահմանադրական իրավունքների և ազատությունների կամ սույն օրենսգրքի որևէ պահանջի խախտման, դատավարության մասնակիցների օրենքով երաշխավորված իրավունքների զրկման կամ սահմանափակման կամ որևէ կերպ ազդել են կամ կարող էին ազդել ստացված փաստական տվյալների առանձնության վրա։
Հետևապես վերոնշյալի իմ ամրա և պեկավարվելով կրիական դատավարության օրենսդրքի ավին և արվեցոտվասներով միշտովում է, որպես այլ ապացույց ճանաչված Մարինա Արանդի Պողոսյանի 29.07.2015 թվականի և 30.07.2015 թվականի բացատրությունները, ապացույց ճանաչված Նարինե Բաղդասարյանի բացատրությունը ճանաչել որպես անդրադարձի ապացույց, իսկ այդ գործողությունների հետևանքով ձեռք բերված փաստական տվյալները ոչ հավաստի։ Անձնացում
իրականացնող մարմնի կողմից նույն օրենքով իր վրա դրված ընդդիմների իրականացման համար անհրաժեշտ տեղեկություն տեղեկատվության ձեռբերումը անհնարին է։ Մեջբերված իրավանորմի վերլուծությունը ցույց է տալիս, որ անձի նկատմամբ ներքին դիտում օպերատիվ հետախուզական միջոցառումը կարող է անցկացվել բացառապես այն դեպքում, երբ տվյալ անձանց հարուցված քրեական գործին մասնակցում է քրեական դատավարության օրենսդրությամբ սահմանված պարգով համապատասխան կարգավիճակով, կասկածյալի կամ մեղադրյալի կարգավիճակով։ Վերոնշյալ հոդվածը համադրելով նաև քրեական դատավարության օրենսդրույթի, ինչպես մեր նշեցի, 62 հոդված, վերոնշյալ հոդվածը համադրելով օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքի 31 հոդվածի 4-րդ կետի, ներսույն գործի փաստական հանգամանքների հետ, ակնհայտ է դառնում, որ դատարանի կողմից ներքին դիտում օպերատիվ հետախուզական միջոցառում անցկացնելու մասին միջնորդությունը բավարարելու մասին որոշումը կայացվել է վերնշված օրենքի խախտմամբ, քանի որ ինչպես վերնշեցի Մարինա Պողոսյանը 11/09/2015 թվականի դրությամբ չի ունեցել նման կարգավիճակ։ Հետևապես գտնում եմ, որ նշված որոշմամբ խախտվել է Մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի 8-րդ հոդվածը և օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքի 31 հոդվածի 4-րդ կետը։ Բացի այդ, գտնում եմ, որ դատարանը խախտել է նաև Մարինա Պողոսյանի անդրադարձության կառավարակը։ Մեջբերված սահմանադրության 66-րդ հոդվածը և Մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի 6-րդ հոդվածի 2-րդ մասը։ Դատարանը որոշման պատճառաբանական մասում նշել է վերջերում են բառացին, նկատի ունենալով, որ հանցագործության կատարմանը մասնակցել է Մարինա Հայրանդի Պողոսյանը, և սակայն թաքցնում են այդ տեղեկությունները քննությունից, որոնց օգտագործումը կնպաստի հանցագործության նրա հանցակիցների բացահայտմանը ու ապացույցների ձեռքբերմանը։ Այսինքն դատարանը դեռևս քրեական որոշ քննելով, նույնիսկ չքննելով, Մարինա Պողոսյանի զույն որոշման համարում է որպես հանցագործության կատարման մասնակից հանցագործություն կատարած ամ։ Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանը Արմեն Բաբայանի և Սուրեն Թումանյանի գործով 2011 թվականի դեկտեմբերի 22-ի որոշմամբ Պաշտոցի օրենքում նշել է Հանրապետության կանխավարտածի նկատմամբ հարգանքի պահանջը առաջին հերթին վերաբերում է դատարանին, որպես գործը ըստ էության լուծող անկողմնակալ մարմնի։ Ուստի դատարանը մինչև գործը ըստ էության լուծող դատական ակտի կայացման պահը իր գործողություններով, այդ թվում որոշումներով, որևէ կերպ չպետք է սուբյեկտիվ դիտորոշում հայտնի անբասանյալի ներկայացված քրեական ներադրանքի հիմնավորվածության կամ անհիմն լինելու մասին։ Հետևաբար դատարանի նշված որոշմամբ թույլ է տրվել անհրաժեշտության կանխավարտածի կառուցում։ Արգելի դատարան, եթե դեռևս գործը նոր կառուցված ունի, դատարան, այն էլ դատարանի նախագահ անձի համարում է հանցագործ, հետագայում նույն անձից պահանջում են, որ նա հարգանք կրսևորի և որևիցե, ասենք, կոնտեքստից դուրս բաց օգտագործի դիմացիների նկատմամբ։ Բացի դրա շարադրված է դատարանի կողմից, դատարանի նախագահի կողմից Մարինա Պողոսյանի տրամադրված դրության համաձայն, որը իր կողմից ներկայացվել է դատարան, նշվել է մեջբերում։ Միաժամանակ իր պատասխանը կողմից ներկայացված դիմումի հայտնում է, որ ներքին դիտում օպերատիվ հետախուզական միջոցառում անցկացնելու թույլտվություն ստանալու միջնորդության վերաբերյալ դատական նիստը կայացել է ժամը 12:45-ի և ավարտվել է 13:00-ի։ Հետևապես, հարգելի դատարան, միջև այդ ժամը 12:45-ը դատարան դիմող անձը, Պերլոսի կամության պետի առաջին տեղակալը, պետք է տեղեկացված լիներ, որ Մարինա Պողոսյանը որոշումը կայացրելուց 5 օրյա ժամկետում պետք է գտնվի Երևան քաղաքի Իսահակյան 38-հասցեում գտնվող Բասկեն Ռոբինս բաց սրճարանում, այնտեղ հանդիպի Արփի Մերասին, որից հետո վերջինիս հրավիրի իր Դեմրճան 12-14 տիր բնակ 36 բնակարան և նրա հետ ունենա որոշակի զրույց։ Գործի փաստական հանգամանքները վկայում են ակնհայտ մասին,
Այսինքն, որևէ մեկին հայտնի չէ, որ Մարինա Պողոսյանը որոշումը կայացնելու օրվանից 5 օրյա ժամկետում պետք է գտնվի նշված բարձրաճարանում արգի վերասի դեր, և հետո են որոշել, որ երկուսով գնալու են Մարինա Պողոսյանի բնակարան։ Իդեր, գործի փաստական հանգամանքներից հետևում է, որ 11/09/2015 թվականին Մարինա Պողոսյանը արգի մերասի հետ հեռախոսազանգ է ունեցել հանդիպումից մոտ 1 ժամ առաջ, այսինքն 13:39-ի և հանդիպումից րոպեներ առաջ 14:22-ին, այսինքն արգի մերասն էլ չէր կարող տեղեկացված լինել մինչև 13:39-ը, որ արգի Մարինա Պողոսյանի հետ այդ բարձրաճարանում պետք է հանդիպեր, և չէր կարող տեղեկացված լինել ոստիկանության մարմինների, որ նրանք էլ դիմեին դատարան, ասեին ես բարձրաճարանում պետք է իրականացվի այդ օպերացի վերահսկողական միջոցառումը։ Դրանից առաջ Մարինա Պողոսյանը արգի մերասի հետ կամ որևիցե մեկի հետ չի զրուցել այդ սրճարանում հանդիպելու մասին, նույնիսկ այդ զրուցի ժամանակ, այդ հեռախոսած զրուցի ժամանակ չի զրուցել։ Հետևաբար արգելի դատարան ժամը 12:45-ից մինչև 13-ը ոչ դատարանը, ոչ էլ ոստիկանության մարմինը չէին կարող տեղեկացված լինել, թե Մարինա Պողոսյանը որտեղ է հանդիպելու։ Ըստ նյութերական գործում արկա նյութերի, նշված հեռախոսազանգերի վերծանումները Մարինա Պողոսյանի կողմից ով ինչ է խոսում, սակայն պարզ դարձավ, որ այն լսելի չէ։
Հետևապես գտնում են եւ հիշում են, որ ապացույց ճանաչված ոստիկանության աշխատակիցների կողմից 11/09/2015 թվականի 10-րդ վարչարանի Երևան քաղաքի դեմրջան 12-14 շենքի 36 հասցեում գտնվող բնակարանում կատարված ներքին դիտում օպերատիվ հետախուզական օրենսդրության լազերային սկավառակը եւ լազերային սկավառակի զննության արձանագրությունը ճանաչել որպես անհրաժեշտ է, ապացույցն է, իսկ այն գործողությունների հետևանքով ձեռքբերված հաստական տվյալները ոչ հավաստի։ Ինչ վերաբերում է կոնկրետ ապացույցներին, ապա ես նրանց կանդրադառնում եմ